Չեն կարող ինձ այդ խաղաղության քարոզիչները ցույց տալ մի փուլ, երբ հայերի ու թուրքերի միջև եղել է իրական խաղաղություն, այն էլ երկարատև։ Մեր հազարամյա շփման ընթացքում հայերի եւ թուրքերի, թե ֆիքսենք, որ թուրքերը այստեղ հայտնվել են 1040-ական թվականներին, ամբողջ այս 1000 տարվա ընթացքում իրական խաղաղություն, ինչպիսին եղել է, օրինակ, չեմ, հայերի եւ վրացիների միջև, չի արձանագրվել, եւ դրա համար կան շատ խորքային պատճառ։ Այնպես որ այն մոդելը, որ եթե Ֆրանսիան ու Անգլիան իրար հետ պատերազմել են, բայց հիմա իրար հետ խաղաղության մեջ են, այդ նույն մոդելը բերել պրոյեկտել այստեղ, դա ուղղակի տգիտություն է, բառից բուն իմաստով, այսինքն չիմացության, ոչ գիտելիքներին չտիրապետելու արդյունք է, եւ շատ հաճախ պետական լրատվամիջոցներով հասարակությանը քարոզում են մարդիկ, որոնք լիովին այլ ոլորտի մասնագետներ են, եւ տիկնիկներից հասկանալն ու Թուրքիայի պատմությունը իմանալ, դրանք տարբեր բաներ են։